Արգելի դիվանագետներ, տիկնագետ պարունայք, արգարժան հյուրեր, Հայաստանի Եվրոպական կուսակցության անունից ողջունում եմ Հայաստանի ժողովրդավարական ուժերի միավորման այս հերթական դրսևորումը։ Հայաստանի Եվրոպական կուսակցությունը ուրախ է, որ մեր քաղաքական ծրագիրը դառնում է պետական քաղաքականություն, որ ევրոինտեգրումը այլևս ընտրություններից, հնարավորություններից մեկը չէ, այլ այլընտրանք չունեցող ազգային քաղաքականություն է։ Ես ուզում եմ ընդգծել, որ այս ընտրությունը, որը հիմա մենք կատարում ենք, միասին մեր աչքերի առաջ այն պատմական որոշումը, որը մենք պետք է իրականացնենք, դա ոչ թե Ռուսաստանի քաղաքական նենգության ծավալապաշտության արդյունք է, դա ոչ թե Արցախի ժամանակավոր կորուստի արգասիքն է, ոչ, դա մեր ժողովրդավարական նկրտումների, ազգային ազատագրական պայքարի դրամաբանական շարունակությունն է, և դրա ապացույցն է այն, որ մենք այստեղ հրավիրել ենք որպես պատվավոր հյուր պարոն Ազատ Արշակյանին։ Նա է կենդանի վկայություն նրա, որ մենք այս որոշումը ոչ 3 տարի առաջ ենք ընդունել, ոչ էլ 1 տարի առաջ։ Սա մեր պատմական պայքարի արդյունքն է։ Հայաստանի Եվրոպական կուսակցության անունից 3 գործնական առաջարկ եմ անում մեր հասարակությանը և ժողովրդավարական ուժերին, ինչպես նաև կառավարությանը, որի իշխող կուսակցիանը ներկայացուցիչն է այստեղ։ Առաջինը, ըստ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 205-րդ կետի, որևէ վերպետական կառույցի անդամակցելու համար, ինչպես նաև Հայաստանի տարածքի փոփոխության համար, անհրաժեշտ է անցկացնել հանրաքվե։ Սա, կրկնում եմ, Սահմանադրության 205-րդ կետն է, ուստի մենք առաջարկում ենք սկսել աշխատանքները հանրաքվե անցկացնելու ուղղությամբ, որովհետև Եվրոպական ընտրությունը դա ոչ թե մեկ մարդու, ոչ թե մեկ կուսակցության, այլ ողջ ժողովրդի ցանկությունն է, իղձը և ընտրությունը։ Համենայն դեպս մենք աշխարհին և ինքներս մեզ դա պետք է ապացուցենք։ Երկրորդը, ես կարծում եմ, որ ժողովրդավարական ուժերն այստեղ ունեն հատուկ առաքելություն, և առաջարկում եմ այդ յուրահատուկ ծրագիրը անվանելով պայմանական ևրաքվե, ևրովոտ, օգնել այս գործընթացի սահում և համոզիչ անցկացմանը, կազմակերպելով համապատասխան աշխատանք հասարակության հետ։ Եվ երրորդը, որպես խիստ անհրաժեշտ միջոց, հայտարարում եմ, որ մեր կուսակցությունը արդեն սկսել է, և հիմա մենք առաջարկում ենք մեր գործընկերներին և իշխանությանը նույնպես օգնել միասին անցկացնելու հետևյալ մի ծրագիր։ Երևանում և բոլոր մարզերում, մարզ կենտրոններում պետք է հիմնվեն Եվրոպայի տներ, մշակութային, տնտեսական, քաղաքական, գաղափարական, ժամանցային հատուկ կենտրոններ, որպիսի ევրոինտեգրման գաղափարը վերացական ինչ-որ ծրագրից դառնա գործնական ամենօրյա մեր կենցաղային հասկանալի և ընդունելի, ընկալելի իրականություն։ Ես վերջում ուզում եմ ընդգծել
եւս մի միտք։ Մենք փորձում ենք համոզել, որ Արցախը դա ժողովրդավարացման գինն է։ Մենք երբեք չենք ընդունի այս կեղծ գաղափարը եւ պայքարելու ենք ոչ միայն հաստական դարձած արցախցիների իրավունքների, այլ նաեւ նրանց վերադարձի իրավունքի համար համաձայն միջազգային օրենքի, որը շատ հստակ ձևավորվեց Հաագի, այսինքն միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քրեական դատարանի կողմից 2023 թվականի նոյեմբերի 17-ի դատավճռում։ Հայաստանը Եվրոպա է եւ վերջ։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։